Սարսափելի է, երբ տեսնում ես, որ մի քանի մետր ենքում Ադրբեջանն է իր դրոշը տեղադրել, արդեն Իրանով արել մեր հայկական հողերը, այսինքն իրենք հետևյալ նաև իրենք այդ առումով ադրբեջանցիները պարզ ասում են, ինչ ծրագրեր ունեն, իրենք ասում են, որ մենք պետք է այդ տարածքներին տիրանանք, վերցնենք այն տարածքները, որը որ մեզ համար կարևոր է, այսինքն հողով կլնի, պատերազմով կլնի, ինչով կլնի, մենք վերցնենք այդ տարածքները, հետո մտածենք ավելի մասին։ Հիմա Կիրանցում Հայաստանի Հանրապետության, չեմ դադարի կրկնեմ, օրենքով տրված պետական կադաստրի վկայականները մարդկանց կամ ստիպում, կամ պարտադրում, կամ այսպես ասած խոսում են հետները, որ հրաժարվեն իօքուտ Ադրբեջանի, դրանից խայտառակ բան չի կարող լինել, գումարներն էլ, չգիտենք որտեղից ա եկել այդ գումարները, ում հաշվին ա այդ, գիտենք որ տրանսֆերներ ա գալի ադրբեջանական, գումարներ ա մտնում Հայաստան, ինչ ֆինանսավորում ա, որտեղից ա այդ գումարները, կամ առհասարակ ոնց կարա հայ մարդը իր հողը, իր հայրենիքը զիջի Ադրբեջանի գումարի հաշվին, իրանք ասում են սա պիլոտային ծրագիր, այսինքն այն ինչ որ կատարվում ա հիմա շուրնուխում ու ինչ որ մի իրականացում ա Կիրանցում, դա բոլոր գյուղերին ու բոլոր այսպես ասած բնակավայրերին սպառնում ա։ Ես հիշում եմ Արցախում Աստղաձոր համայնքը, եպելի նույն ձևի կահավորված էր Աստղաձորը, լավ տներ էին սարքած, ուր են այդ տները, ուր Աստղաձորի տները, մերն այդ տները, մերը չի, այս տները մերը կլնի, երբ որ մենք ամեր անվտանգային խնդիրները լուծենք, այդ ժամանակ մերը կլնի, հիմա էլ չի մերը, կներեք, այս տները մերը չի, եթե ադրբեջանցին ստեղից մի քանի մետր հեռավորության վրա, ունդեղից ասում արևմտյան ադրբեջան, ու այս խեղկատակներից որևիցե մեկը չի պատասխանում, ուրեմն մերը չի, կներեք, բայց մերը չի այս տները, քանի իշխանության ա Նիկոլ Փաշինյան ու իր խունտան, այս տները մերը չի, շուրնուխում ենք ու մինչ այս պահը չենք հանդիպել որևէ մեկին, ով աջակցում է Նիկոլ Փաշինյանին, մինչդեռ հեռուստատեսյամ կամ թեկուզ Նիկոլ Փաշինյանի էջերում տեսնում ենք, որ ինքն էլ պնդում է, թե շուրնուխում ունի բացարձակ աջակցություն, եւ Ալեն Սիմոնյանն էլ նշել է, որ այդ գյուղերում ինքը առաջ կանտրություններում իրենք հաղթելու են, կարող ենք արդյոք պնդել, որ սա իշխանության միֆն է, որ տարածում են։ Իհարկե, մենք այս ամբողջ ընթացքում մեկի մի գետ մի մաս չտեսանք, որ ասել, որ մենք իրենց աջակիցն ենք, իրենց ծրագրերը հավանում ենք, անգամ մեզ համար պարզ դարձավ այն մարդը, որ ասել է 30 տարի մի խայտառակ պատմություն է եղել, ճիշտ է ոչ եթերային է, որ ասենք էլ դրա մասին, բայց մի խայտառակ պատմություն է եղել հենց իրեն հետ կապված, որ ասում էր 30 տարի մենք չենք կարողացել մշակել եւ հիմա մշակում ենք, մի հետաքրքիր պատմություն կա իր հետ կապված, նոր մեզ տեղեկությունները հասավ, ես ձեզ ոչ եթերային է, որ ասեմ, ես ձեզ կասեմ, դուք արդեն պատկերացում կկազմեք ինչի մասին է խոսքը, ում մասին է խոսքը, հետո որ ասել է Իրանից ինչ հաներ կասնում, ինչ արժեհամակարգի կրող ա, անգամ այն արժեհամակարգի, որ եթերից էլ չես կարող ասես։